Որով ձեզ սիրելի ռադիո լուսողները եւ ռադիո դիտողները FM 106 եւ 5 հաջողականության վրա այս ռադիո ընթունիչը եթե Երևանում եք FM 101 եւ 5 հաջողականության վրա եթե Ստեփանակերտում եք Ովվա Վարդանովի հեղինակային հետախույզի օրագիրը հաղորդաշարն եք դուք լսում երկրորդ խոսափողի մոտ Դավիթ Ղումարյանն է առաջին խոսափողի մոտ հաղորդման հեղինակը Ողջույն Ողջույն Մենք Լեռնային Ղարաբաղից Արցախից Ստեփանակերտից Լուրս ստացանք, համացանցը հերեգված էր, ինչպես ասում են։ Հերթական լրտեսության մեջ կaskածվող մարդկանց խումբն է ձերբակալվել Արցախում, որի մեջ սպաներ են, ցածրաստիճան, ենթասպաներ են, պայմանագրային զինծառայողներն են։ Ուե մենք խմբագրությունում հաշվում ենք, մի գույց է սխալվելենք, վստահ չեմ այդ թվի վրա, բայց պատերազմից հետո խոսքը գնումա տասնյակների մասին։ Մարդկանց ովքերոր կaskածվում են նմանատիպ հանցագործության մեջ դավաճանության մեջ ու ամենասարսափելին է նա որ process-ները նույն ձևի են իրականանում, այսինքն համացով գալիս են, ինչոր մարտիկ են կապվում, ինչոր տեղեկատու են ստանում ու վճարում են նույնիսկ մեր ոչ այնքան հարուստ երկրի համար, նույնիսկ ոչ այնքան հարուստ բանակ ունեցող պետության համար միջին զինվորականի աշխատավարձից 3 անգամ քիչ, ասենք, չգիտեմ, կամ կեսը, կամ աշխատավարձու կես։ կն Բականհայդ, կարծում եմ, որ մոቲվացիան գומարը չի, էլի ոնց էք մտածում։ Ահա ընդհանրապես այդ ցածր աստիճան զինվորականները հատկություն ունեն մի քիչ բարսանալու կյանքի ընթացքում։ Նաև ասենք հակառակորդի օգնությամբ։ Մենք 91 թվականին նկատում եմ, մենք դա ես որպես հրամանատարը Բագրատյան Արտակը եւ Սարուխանյան Արշակը մի տղայի այսպես ասած վերբով կարեցին, կա որին օկնեցին շատ արագ մոտոգրապես մի 9 ամսվա մեջ։ Ինքը խմբի հրամանատարից բավականին միջև բաժնի պետ աճեց, նորաստեղց ադրբեջանական բանակում շատ լուրջ պաշտոն զբաղացրեց։ Այդ Իրան օկնելը まあ, իրամոց front-e-ink-ը ծածում, որ ինքը կարող արեշտությամբ թիկունքներ թափանցեր, իհարկե, ասենք, համապատասխան դիզայներ էինք սարկում, երեք բեռնատարը տարբեր վերխերը փոխելով մի 20 անգամ դեմով անցկացնում էինք իր այդախուզական խմբի ամենայն դեպքում ինքը դարավ լեգենդ, ծավալի բանտեղի ունեցավ, կոր, կորավ այդ Կարինտակի օպերացիայի ժամանակ ինքան հայտ կորած դարավ Ադրբեջանի համար ճանաչած ազգային հերոսի բան ստացավ։ Տես բաներն էլ կա էլի մենակ ցազդրաստի ճանա ոչ մի բան չգիդիով չի։ Ինչի համար են massական ցազդրաստի ճան մարդկանց վերբովք անում։ Ոնց որ ասենք կադրերի բաննա, երբ որ դու ընթանում ես 10 հոգի լեցենանտ հույս կա որ իրանցից 3-ը կդառնան կնդապետ ու մի փոքր հույս կա որ 1-ը կդառնա գեներալ։ Նույնը նույն լոգիկան աշխատում։ Երբ որ լրտեսանում է մա, մարտը, ինքը կարիերայի ռոստ կարա անի համ հակառակորդի օգնությամբ, համ ինքնուրույն։ Այդ քանակի մասին ասելով, այդ նկատի ունեմ, բայց լոգիկա մենակ դա չի իհարկե լոգիկան նայ ուրիշ բանի մեջ, հա, երբ որ դու իրան բերում ես դրան, որ ինքը իրան լրտես ազգում, ինքը իրան դավաճան ազգում, ու կա արդեն ապացույցներ, իրա դավաճան դինելու, դու իրան կարում ես ավելի լուրջ գործողությունների վրա, ասենք դրտես։ Ասենք դիրքերի ֆոտոան այ ուղարկի։ Այդ դիրքերի ֆոտոն Դեմբելսկի ալբոմների մեջ լինա ու ասենք տարբեր Facebook-յան ու TikTok-յան մեկը եսիմ Instagram-յան ալիքների մեջ է լիքնա։ Կոնկրետ շատ հաճախ նկարի վրա նաև tag-ը գրված ալինում, ասենք, որտեղա գտնավոր։ Թվականը եւ թվականը տեղա եւ այլն։ Այդտեղ ավելի շուտ ոչ թե el չեմ ասում թուրքական դրոնները, որ փորփորում են վերևը դեзерքը, որը կարողո ասենք թերթը քոյդ զուգայեր քարտը, եթե բացօթի այս նստած թերթ քարտում։ Ավելի շատ ողջիկան սա է, որ մարդը իրան դավաճան ազգում, ինքը արդեն պատրաստ է ավելի լուրջ հանձնարարություններ կատարելու։ Եթե ուղեղով պատրաստ չի, ոնց որ ասած, ցունձի ասած, բանա մահվան հետախույզալինելու, մեկ անգամ լուրջ հանձնարարական կստանա, իսկ եթե ուղեղից ոնց ված չի, իրան կաճացնեն համապատասխան ավելի լուրջ հանձնարարականներ տալով։ Ես այդտեղ ճիշտ է մի հատ բան, կոնսպիրոլոգիական վերսիա եմ լսել երկու օքի ընդում էին որ դա մեր ԱԱԾ-ն ասարկում որ արթարացնի իր հացը Թուրքիի անվտանգ ավելի շատ մեր ԱԱԾ-ի աշխատողներն են հանդես գալի ես դրան երբեք չեմ հավատում որովհետեւ ԱԱԾ-ն ունի քան բոլбол -բոլ գործ ունի Ես չեմ ասում այն գյուղապետ ու գյուղապետի կին բռնելը որ բռթել էինք իրանց վրա անմտորեն չհասկանալով որ իրանք առանձին լուրջ կարևոր գործերով են զբաղված ու այդ հսկայական ասենք կոռուպցիոն սխեմաներին հսկայական գումարի դիտակետն ունեմ, երբ որ գյուղապետը հավակարարը ընդունված եւ կնոջը գյուղապետի կինը հավակարարը եւ աշխատանքի չի գալիս։ Այո, այ այդ հսկայական գումարը 870.000 դրամ կամ 10 միլիոն 10 արվա մեջ, այդ հսկայական գումարները իհարկե հետ վերելը շատ կարեւոր է, բայց ԱՀ-ը ուրիշ ֆունկցիաներ է կատարում եւ ավելնոր գլուխ ցավանք իր համար ինքը չի հորինի։ Ես ստեղ մի խորհուրդ եմ շատ հաճախ նման խոսակցությունների հետ կապված դալի որ նアルバնդյան 104-ում Երևան քաղաքի նստած են մեր եղբայրները, մեր քույրերը, մեր հայրենակիցները, մեր արյունակից եղբայրները, եւ եթե ինչ որ ձևով սայթակում եք արել, ասենք ինչ որ մեկը, չգիտեմ, մայքեն բարձրացրել կուրս կնա ցույց տվել ինտերնետով կամ ո՞վ չգիտեմ ինչ ա արել ու դու խոստովանել ես ինչ որ բանով որ դու ասենք 예զան կամ գառնուկի հետ պատրաստ estés կնակցել դա դեռ պատճառ չի որ դառնաց դավաճան էլի ու եթե ինչ որ բան ձևով զգում ես որ քեզ դեպի է դրան ընտանում կամ բացահայտ ա ասվում նույնիսկ արժը համաձայնվել ու անմիջապես ներկայանալ հալբանդիան 104 այ 100% դες խոստանում եմ, էլի եթե նման բան լինի ազգականներ դիմեք ենք կամ աղմուկ կբարձնենք, որ եթե մարդը ներկայացել է ԱԱԾ-ը ու Իրան ասենք պատժում են դրա համար։ Հաստատ ցույլ չենք տա, բայց ԱԱԾ-ի տղեկնել Իրանց ցույլ չեն տա, նմանց մարդ կանց պատժեն։ Եթե հիշում եք սրանից 1 տարի առաջ թե 2 տարի առաջ շրջանարվում էր Միրզոյանի բանը, ոնց որթե նման սխեման աշխատե ինքը եկել ներկայացելա ու համապատասխան սկսելա մեր իրականում մեր agent-ը լինելով աշխատել Թուրքիի համար լինելով ոնցորթե իրանց վստահելի մարդա։ Դա բանա էլի շահույթա։ Ատենց մարդ ունենած, որը որ հակառակորդը գիտի թե իր համար էս աշխատում իրականում քոննա, այս համ դեզայով կկերակրես, ամ вороժ գախնի տեղեկություններ, ասենք է կառնաս իրականում գախնի փոես իրա օկնութամ շղարշ կդա բանկը գցես ասենք ինչ որ տեսա դաշտում قرض ասած շատ կարևոր է նման մարդկանց ունենալը նույնիսկ ավելի կարևոր է քան ուղակի ասենք զավերբովնե ասենք թուրքը շատ ավելի կարևոր է նման մարդ դրա համար ես կոච්ա եմ անում նման դժբախտ իրավիճակի մեջ հայտնված մեր հայնակիցներին էլի մեր եղբայրներին էլի ասենք անկախ դրանից որ իրանք սայթակել են թե չեն սայթակել ներկայացեք նալբանդյան 104 հա կամ տարածքային ասենք ցանկացած район գիդի իրանց ազգային անվտանգության օպերովա ներկայացեք ասեք sɛս sɛս բանա ու գախնի ներկայացեք որ դրա մասին շատ མ་տեղյակ չլինի որովհետև չի բացառվում դուք իրականում սկսեք հայերենիքի լավագույն զավակները դառնան ցնանից մի քանի տարի առաջ են წեստաղավորում նոր ընկտեղա փոխվել վիդեո բանի մեջ ես մի բիզնեսմենի մասին ասացին ոնց թե թածկոց ծածկած որ հպարտանում էր որ իրան 25-ից 100000 դոլարով կրեդիտ են տալիս Ստամբուլյու Ստամբուլի օբան Օմար շախթե Օմար բ մեկել լալելի բանո էլի ասենք թաղամասերում այնից կրեդիտ դա վերյա ունի այդ նման մարթիկել են վերբովկի ընդարկվում, որովհետեւ այդ գումարը հաստատ ֆիքսվում ա ոնց ա տարվում ու հետո չես լվացվի, էլի որ դու ասենք դա կրեդիտ է սփեկալել, դա ավելի շուտ կներկայացվի որպես լրտեսությանը, վճար, այո, վճար եւ այլն եւ այլն։ Նույն ձևով այդ նույն մեր բիզնեսմեններին ով Թուրքիայից աշխատում կամ ոչ Թուրքերի հետ, որին ասենք այտենց հեշտ կրեդիտ են տալի, կարա հետեւը турկերիի ականջներ է Երևանը էլի ասենք եթե մի քիչ խորը նայես էլի խորուրդ կտամ նման իրավիճակներ հենց առաջանում են ու մանավանդ երբ որ ցենս կրեդիտորը ասում է շատ բան չի էլի գրուզ եմ ղրգի Հայաստանի երկաթգծի կայանում լրված མ་միա կարող է թաս մի հատ բան անես прямо ефиранես այնտեղ տենաս ինչ գրուզավой բան окайнаս տենամ կթնենք էլի ին վագոնը կորելա խոսքի էլի а ու նման առաջադրանքներ եթե լինումա նույն ձևով մեր հարազատ արունակից եղբայրներ, բիզնեսմեններ ու ոչ միայն բիզնեսմեն, նաեւ touristներ, չգիտեմ, տարբեր Bodrum-ներում ու Smyrna-ներում հังցացած հալբանդյան 104 он միջապես ներկայացեք, ասեք սենս-սենս վիճակը, այնտեղ խելացի տղաներ են նստած, կարողա ձեր չափ խելացի չեն, բայց խելացի տղաներն ու հաստատ ձեզ կօգնեն ու ցույց են տա, որ դուք Մելիք Բայանդուրի գերեզմանի ասենք տերը դառնակ։ Ռամանատար, այդ մասը հասկանալի է ձեր ասածը։ Ես գիտեմ դուրս եստանում, դու տանում ես դրան, որ փողի خاطر չեն անում։ Մենք Մենք ուղակը պարտադիր չի գում արանա։ Չէ, մենք ինչ անենք։ Այսինքն ո՞նց անենք։ Որտե՞վ դա մեր հասարակության մի մասն է։ Այն ինչպես դրանից խուսափել մեծ հաշվով པարզ է։ Ա այն, ա ինչի՞ են դրանք ան, ինչի՞ է դա անում հակառակորդը, էլի པարզ է։ Այսինքն ես կարծում եմ, որ եթե մենք ունենք տոտալ նման վիճակ, អព្ባ បանակում, հետএবաբար նաև հասարակությունում կամ հակառակը հասարակությունում նաև բանակում, մենք ինչ որ ֆունդամենտալ խնդիրներ ունենք։ Ունենք։ Այդ ոնց ոնց էդ հարցը լուծել։ ኧ, ուրեմն խնդիրները տարբեր են, տարբեր ճեਵով էս ֆերբով կանոմ էլի։ Ճիշտն ասած, շատ տարբերակա փողով կա վախի մտնոլորտ առաջացնելով տարբեր բաների համար վախենալու կասերական բնույթի ասենք վերբովքի ձևեր ու դա նոր բաներ չի դա շատ հին մաներ են բutya հասկանաս որ հասարակությունը այս պահին ոնց են ազում շրջադարձային փուլում ա սովետական իդեոլոգիան փլուզվել ամոտ 35 տարի առաջ։ Դա մոնիտորը 30 30 տարուց ավել է մենք անկախ պետություն ունենք։ Այդ էլիշեր բանի փոլում ենք արել։ Այդ էմ ասում, այս փոլում ենք, որովհետեւ դա այնպես բան չէրի, որ ակնթարթորեն դժվումա 35 տարի առաջ դա աեղավ փլուզվեց, չի ասենք, այն իդեոլոգիան, որ կոմունիստական էր կոչվում 80 թվերի մեջտեղները մոտովորապես ու նորը դրա փոխարեն որը միանշանակ կամ ընդունվեց կամ ապարտա դրվեց բնակչությանը չի ընդունվے۔ Այնուին ես մեկ-մեկ ասում եմ پاکալենիա պեպսին, դա ենք ամել پاکալենիա պեպսի չի մեր մոտ, որովհետև ինքը նաև անկախության սերում դա, բայց այդ անկախության սերումն էլ անենց չի, որ միանշանակ անկախությունը ընդնումա որպես ասենք գերագույն արժեք շատ շատերը իրանցից այդ ճիմադանի 15 թվականից դեռևս առաջ 2000-ջ այլ 1915 թվականից առաջ այդ ղարիբության իդեոլոգիայի կարողներն են։ Շատ շատեր շատ էլ իրանց մեջ նստածա, որ հեշտությամբ ինչի համար եմ ես ձեւ վիզ դնում, եթե կարամ Սոչիներում հայտնվեմ, մի քիչ ասենք նեգրություն անեմ, հավաքարարություն անեմ, հետո ասենք, եթե ես չէ երեքից դիրեկտոր դառնամ ու տես մարդիկ շատ շատ են উজբեկի ու ղազիկի օրինակներն էլ աշկի դեմ ունեն 30 տարվա մեջ ղազիկ ու উজբեկը շինարարության կեղտոտ քիչ warzatrվող աշխատավարներով սկսել էր հիմաիչքան բրիգադիր կա մոսկվաներում շինարարական կամպանիա կա նույն խոշոր թուրքականները չհաշված ղազիկների ու উজբեկ բրիգադիրների ձեռնա նման ղարիբական բանը պիտի կարողանաս ինչ-որ ձևով հաղթահարես բայց մենակ էլի շատ բաներ կա որ շատ տարա ծայնություններով այսօրով մենք ապակողնորոշում ենք նաև այն մարդկանց ովքեր որ դեռ իրենց տեղը չեն ճարելս երկրում ապակողնորոշում ենք այն բանը որ ես մարտ եմ ճանաչում քաղաքականության մեջ 2008 9 թվականներին դրանից հետո միշտ ապոզիցիա ա ը հիմա էլ ապոզիցիա ու բան բավականին ակտիվ ճարբախում բնակվող մեր հայրենակիցն է մեր էլի առունակից ի եղբայրնա պատճառը այն չի որ ինքը լավ բան չի տեսել սրանից 30 տարի առաջ կամ 10 տարի առաջ կամ հիմա ոչ ինքը ուղակի պերֆեկտ չանեստա ու զուտ ամեն ինչը ëntir լինի ու ով ëntir չի անում իր համար բան, հա, ոնց որ ասած թշնամի է, հակառակորդ է ու ինքը դրա դեմ պիտի պայքարի։ Մենք պիտի հասկանանք, որ այս բավականին սահար պատերազմի նման հիշած նոց սենց իրավիճակում մեկա գլխավոր թագստոցը հայերի համար պետք է հայաստանը լինի եթե մենք դա դիտակցենք որ հայաստան պետությունը ոչ թե պատմական հայաստանը որ դա միակ մեր համար մեզանից մեր որոշումներից կախված տարածքնա Ну, եթե մենակ մեր որոշումներից չէ, ապա ամենա մեր որոշումներից, ամենա մեր որոշումներից կախված որտեւ Ռուսաստանում դու նույն 볼տիկ, винтик ես, ոնց որ Սովետում ես եղե Ֆրանսիաներում նույնն է, որ ֆրանսիան դերևս չի պատերազմում, չի նշանակում, որ կես տարի կամ մի ամիս հետո չեն քես կանչի ու ուղարկեն ռուսական ճակատ։ Այդ. Նույն ձևով մեքսիկանն է, նույն ձևով ամենտեղ։ Այսինքն նույնիսկ հաշվի առնելով բոլոր հանգամանքները եւ Հայաստանի Հանրապետության ծանր կացությունը, մեկա հայի համար աշխարում ամենաանվտանգ ու ամենաապահով տեղն նույնիսկ այսօր Հայաստանի Հանրապետությունն է։ Կարծում եմ այո, բայց ոչ ապակաս կարևոր է են, այն, որ սկզբից ասեցի, քեզանից ա կախված։ Եթե դու ընդդեմ ընդհանրապես ձերքի կեղտ փողես, կամ էլ ասենք հարկատու ես, կամ էլ voting-ի տակի կեղտ, այս ասենք, որ քո վրա ասենք, ինչ ասես կտարվի, ցտեղ դու կարաս որոշիչ լինես, եսի քո հողնա, քո պետությունը, ցտեղ քո ձայնը Կարա ան ամերիկյան մի հատ ֆիլմ կա է, որ Կեվին Կոսները վերջի ընտրողն է այ այտենց իրավիճակում լինես։ Քո ձայնն է կարևոր, քո մարտի դաշտելն է նա կարևոր, մեր ճակատը փոքր է եւ մեկ ձինվոր կարա խոսքի լավ պրոֆեսիոնալ ձինվոր կարա փոխություն մասնի։ Այ երբ որ դա մենք սկսենք գիտակցել, ինձ թվում է, բայց դրան ոնց բերենք նա գյուրս նժդե ականունցնով որը 10-նյակ տարին էր ասենք մեր մոտ եղել է եւ որ նժդեից խոսում էին բայց իրականում չէին համապատասխանում իրանց խոսածին դա շատ-շատերին վանեց նժդեությունից այն դեպքում որ նժդեականությունը չեմ կարծում որ իր մեջ այդքան վածնա որքան ասենք մարդիկ վերաբերվում են հաճախ մի ծայրահեղությունից միուսանցանելով լիբերալիզմը ասենք ես լիբերալստություն եմ ասում Ա, բայց իրականում իրա ոչ ծայրահեղական ու բարերին համապատասխանող բանը դա լիբերտի անցմանն է դա ազատականությունը դրա մեջ չի լադ բան չկա ինքը նույն ձևով ապրելու իրավունք ունեցող գաղափարա ոնց որ ասենք նջդեականությունն է ու չեմ կարծում որ բոլորըս պետք է բանա ցեղակրոնով առաջնորդվենք նաև պետք է ազատականներ լինեն լիբերտի անցիներ թանուր արմամբ եթե հասել ենք արդեն այդ դաշտին ես կարծում եմ որ Բոլոր հայերը պիտի անեն ամեն ինչ, որ ցանկացած հայ ինքը ունենա որոշում ընտրելու, թե ինքը որ գաղափարախոսությանը բա ապրում, որովհետև միայն գաղափարների բազմակարծության արդյունքում դու կարող ճ առողջ հասարակություն ձևավորել։ Այդ բռնաբարություների բաց, ոչ մարմինը, ոչ էլ ուղեղը չպիտի բռնանաս։ Այո, առողջ հասարակություն պիտի կարենաս ձևավորես, ինչն էլ մենք ինչից սկսեցինք, ես ասացի, որ հասարակությունում ու բանակում կա խնդիր, իսկ առողջ հասարակություններում չեն լինում այդ խնդիրները, հետեւաբար նաև բանակներում չեն լինում։ Եթե լինում էլեն, իրանք էլ են սուր դրված, աջո, massայական չեն, massայական չեն։ Ես մի բան էլ եզոմ ասի, այդ մեր բացահայտված թուրքասերների կամ թուրք չսիրողների ու ավելի շատ հայ չսիրողերին այդ բահին յուրաքանչյուրը պատճառ եղե հիմնականում իրանց մենք չպիտի այտենց վատ վերաբերվենք ոնց որ ժամանակին ա եղել։ Ես նկատում եմ հենց նույն Մելիք Ֆրանգյուլին, որ հիշեցի, իր ընտանիքն էլ հալածվել։ 91 թվականին Վազգեն Սարգսյանի հրամանով կամ խնդրանքով ես մի ընտանիք եմ, ասենք, վտարել Հայաստանից, տարել եմ, հասցրել եմ Սադախլոյ անցել եմ սահմանը, դեռ էս այդտու սահման չկարել, ադմինիստրատիվ սահման ու ընտանիքով իրենց ուղարկել եմ։ Ես չեմ կարծում, որ այդ մտոչումը ճիշտ է։ Եթե իրենք հերանան, հասկանալով, որ ինչ ընտանիքից ինչ անդամ են տվել, էլի ասենք, երկրագանդին ուրիշ, բայց մենք չպիտի մարդկանց այդպես պատ վերաբերվենք, ոնց որ հայկական հասարակությունում ընդունված է ըը նույնը գերիների բանն է։ Ցանկացած գերուց վերադարձած մարդ հիմա, բանա, մի ծայրահեղությունից միոս է գնալացի, էլի, ասենք նույն ձևով մեր հասարակությունն էր։ Սաղին մի ող դավաճան էին ասում, հիմա սաղին հերոս են ասում։ Ինչ կարա գերին հերոսը լինի։ ਉpporto դիր չի որ ինքը լինի դավաճան դավաճանական տարեր իր զրույցներում հակառակորդի ասենք բանիտակ պրեսիտակ դատանվելով բնականა ինքը կարա ասի ես հիշում եմ մի հատ երկրությունից մի հատ ավա երրորդ երկրից Ինժիղուլյանի մասն է Այո երրորդ երկիր գնաց շատ երաժշտական տղեն հա եթե հիշում եք դուք հազարատը թուղթ կավաշտոլագրացել ունի է իրենի ռադիոլոսողները Ինժիղուլյանը Ադրբեջանի կենտրոնական հեռուստաալիքներով այո ասած որ հայաստանցիներին հալածում են արցախում արցախցիներին հայաստանում եւ այլն եւ այլն ինքը սխալմամբ անցել էր սահմանը հետո Իրան ինքը գնաց երրորդ երկիր դրա արցունքում այսինքն ինքը կարողացավ բերկվի հետո մերադարձավ Հայաստան, շարունակեց իր ժամկետային զինծառայությունը եւ ինչքանով որ ես տեղյակ եմ։ Եա, չնայած Իրան առաջարկել էին զորացրել։ Այո, ինքը շարունակեց իր ժամկետային զինծառայությունը, ապրդքը տվեց հայրենիքին, ու հիմա եթե չեմ սխալվում, այդ տեղեկություն չկա, շարունակում է Հայաստանում ապրել հոբնոբը Ամ ընտանիքի հայրը լավը ամուսինն է այո ուզում եմ ասում չպետք է ղերիներին այդ աստիճանով վերաբերվենք ոնց որ առաջ էինք բայց ոչ էլ լավ վերաբերվենք ոնց որ հիմա ենք վերաբերվում էլի ասենք իրանք հերոսացնել նույն ձևով այդ սխալված մարդկանց ընտանիքի անդամներին հաստատ ոչ մի դեպքում լավ պետք չի վերաբերել ո՞նց պատ հալալա ձեր հերը ճիշտ ճամփայա բռնել կամ նոման բայց վատել ոչել վատը պետք վերաբերվել ասենք որովհետեւ այդ մարտիկով մեгаվոր չեն verչապես նույնիսկ ստալինը որ ստալին էր ու ու ասես ոնց ասես ակսորում էր եւ հավեսը տար ասենք կան բանա իր նույնիսկ պրեզիդիումի կանանց հերթով սաղին ղրգեց էլի ասենք սիբիրները ծարկադրելու այդ ինքը լոզունգ էր գցել, ցինզաս ացանի հատվի չայ։ То есть, որթին ծնողի ամոր չի պատասխանում, այդ նույն ճեվով, այդ ընտանիքի անդամները պատասխան չեն տալի իրancs հոր կամ ասենք zawaki սայթակման համար կամ մտածված որոշման համար։ Մենք պիտի իրար հանդուրժող լինենք բոլոր հարցերում, նայած ես հարցերում նայես հարցերում մենք պիտի հիշենք որ դժբախտ մարդիկ են իրանք վերջը վերջը որովհետև իրանց մեջից ինչ-ինչ բանի պատճառով հայտնվել է մի մարդ որը պատրաստ է աղել ասենք իրենց հարազատների կյանքը ասենք դանդաղ է պատրաստա հենց իրենց, այսինքն իր հարազատին որը իր մորը իր երեխային վաճառելա, որտեղ հայրենիքի վաճառքը դա իշտաբստրակտ երևույթ չէ։ Մարտինա երեխուն ազավ։ Այ Հայաստանում, այ Հայաստանում ինքը էջաբստրակտ երևույթ չէ՞։ Հայաստանում այդպես է։ Ես բանա Բերտաձորի հետ կապված կարծեմ ասել եմ, որ երբ որ մենք վաղինակին ուղարկեցինք 90 թվականին uzovov ink'andeq gyugha pashpanelos meng giyen arkhelelen eink anzampies 3 ankam arkhelelen vorove pashpanakan gorzogut'unerin masnakcel ink'a p'eti gakhni kerpov meramar partizananakan qatsut'yun apavovogt ev takstotsner karutser որ մենք կարողանանք Բերթաձորը պաշտպանել, սովետական զորքերի եւ սովետական ներքին գործերի, ասենք, նախարարության ազդեցության ներքո կարողանանք պաշտպանել։ Պատճառը իբրենք մենք այդքան թակցնում, որովհետեւ լինելով ադրբեջանական հանրապետության մի մաս, ոչ 80 ուտ թիվը անթունելի լիկմորտ աշխատում էին ուգալովին ռոզեսկի հետ, աշխատում էին ոստիկանության հետ, կգբ-ի հետ ու իրանց ճարահատյալ էլի աշխատելու էին։ Եվ Բերթա Ձորու բնական է այն վիճակներ, որ մենք չենք կարող ոչ մեկին վստահենք։ Համապատասխան մարդ ենք ուղարկել, որ տեղի բնակիշներից առաջի հերթին գախնի, կազմակերպի հատուկ նշանակության խմբիը տեղ գալը եւ այդ նույն տեղի մարդկանց պաշտպանելը մենք պետք է հասկանանք, որ դա շատ հաճախ իրանց ընտրությունը չէ, էլ իրանց վզին դա պատածվելա։ Ես ին պրակտիկայամ ունեցել եմ բազմաթիվ դեպքեր, երբ որ ես պատատել եմ դա։ Էն մի օր օրինակը, որ ես պատմեցի, որ բարսրաստի ճան բանը, դա իրա որոշումներ։ Որովհետև իրան շրջանցում են կարիերայի աճի ժամանակ, پارکավորումների ժամանակ, չնայած ինքը բավականին լուրջ բաներ տղայր շատ լուրջ հաջողություններ էր գրանցում իր ղեկավարած հետախոզական խոմբա ու ինքը չարած էր ու ուզեցավ կարիերրնի ռոստապապովի մեր օկնությամբ ու դա ռեալ էր էլի հա ուզում եմ ասեմ մոլորյալ մարտիկ շատ կան աշխարհով մեկ եւ հիմնականում իրենք չեն մոլորվում ինքնորոйно իրենց օկնում են բայց նույն ձևով հակա հայկական ասենք պոզիցիաների վրա կանած հայերը որ բացահայտ ինչ-որ բան խոսում են իրancs բերել են դրան դրան թե գրանտ տվողները թե իրancs աշխատանք տվողները թե իրancs պարտներները ասենք բիզնես ինչ-որ ներազդեցության առթիվ Ես հարգե իրancs բերում են ոչ մեկը դավաճան չի ծնվում էլ դավաճան չի ծնվում ու իրան դարձնում են դավաճան բավականին լուրջ մեردم աշխատող Ä, մեր համար չար ուժերը մենք պիտի մի քիչ խխճ խխճով լնենք էլի այն մարդկանց նկատմամբ ում ազգականները սայթակել են ծիրելի ռադիոլուսողներ հետախույզի օրագիր մեイク դուք լսում ովա վարտանովի հեղինակային հաղորդաշարը երկրորդ խոսափողի մոտ դավիթ գումարյաններ մենք հաջորդ շաբաթ կհանդիպենք իսկ այսօր այսքան ցտեսություն ցտեսություն